արդեն անցնել, ի՞նչ եք անելու։ Ահա, այսինքն ուզենք իրարելու։ Այսինքն որ ո՞նց չենք թողնելու։ Թփակա ճանապարհը։ Ուզենք իրարելու, որ ոչ իրավիճակի։ Այսինքն չեք բացառում, որ հատուկ միջոց կիրառեք մարդկանց։ Ոչ մի բան չենք բացառում, այս բանը։ Ինչի՞ բացառում։ Եթե խաղաղ լինի, ինչի՞ պետք կիրառենք։ Ինչի՞ խաղաղ է, ուզում են անցնել։ Դե խաղաղ բան է, լավ, լսեք, հարցերը տվեք այնտեղ, հարցեր։ Այդ հետ գրացեք, հա, արդեն հետևանքը։ Աստորեն ապորինին կանգնել եք մեր դիմացը, որ որ վարկյանն էլ ինչ ուզենակ դի անեք։ Միշտ եմ ասկանից։ Նաև նշենք, որ նախապես դեմերջան փողոսել չէ հայտարարը, ինչ որ են չգիտեք մենք։ Նախապես չէ հայտարարը, արդեն առավոտից ըստեղ լիքը ավտոբուսներ կան, մենք գիտենք, որ դուք ամեն ինչից տեղյակ եք, և պարզապես ապորինի գործընթացների մեջ է։ Առավոտից այստեղ նկարվել են թե ավտոբուսները, թե դուք ձեր հսկայական շարքերով անիմաստ տեղը կանգնելու, և հիմա էլ խոչընդոտում ենք մեր ազատ իրավունքը և հարստանքերպելու։ Եվ վերջին ասում եք, որ չհրահրել եք, դուք եք հրահրել, հիմա։ Եթե նախապես չգիտեք, այս ոստիկանները որտեղ են սաղավարտներով, վահաններով, նախապես արդեն տրամադրված այդպես։ Կամ արտակարգ իրավիճակների նախարարը ինչ գործ ունի այդպես։